Քնածա։ Привет, ցավը տամ, մոբլես որ եկալ։ Հենց նորա բժշկուհին ասեր, ըսկելա, հիմա քնել ա, հազիվ ցավազրկողների տակ ա։ Ոչ մի բան պետք չի, աղջի, ոչ մի բան, ամեն ինչ էլ կա։ Չէ, աղջի, դեսի չի ուտում, այդքան ինչ եք բերում, լցում, թողեք էլի, վայ։ Ձյան ասում ա, էդ պահին իր աչքերի դեմը սենց սևացել ա ու հետ-հետ ա գնացել։ Դե ընկերներով հելել էին կռիշը սարքելու։ Ասեցի էլ, հազար անգամ ասեցի, էլեկտրիկին կանչեք, թող սարքի, չլսեց։ Ուրեմն հելել են, չորս ընկեր են, դե այդ էլեկտրական այդ բանի վրա որ պահել ա, սենց խփել ա ու հետ ա գցել։ Բժիշկը ասում ա, մի միլիմետր էս կողմ ըլներ, չէին կարանալու փրկեին կյանքը։ Մի հատ խնդրում եմ, էլի օգտվի հələ մի բանից, հələ վեկոլ էս խաղը վրես, հալ չի մնացել։ Այնտեղ խալածենիկը յոգուրտ մոգուրտ կա, ջուր, սոկ մոկ կա, հələ վեկալեք։ Չորրորդ հարկը որ բարձրացա, ռեինկարնացիան ըտե նստած ա, մի հատ հարցրու, ասա թոտ, ասա 456-րդ պալատն ա, բան կանեն, կասեն։ Ես է գնջե, ափալ թափալ, հելե դե երկու օրա։ Վաղն է աղբորս աղջկա դե նշանդրեքներ։ Հարամ եղավ։ Ջրիկ ճաշ, մենակ սուպ, դե պնդիկ բաներ չի կարա ուտի։ Տենց քրոջս ասեցի հավի մսով մի հատ ճաշ եփի։ Լսի, հա, պալատը լավն ա, չէ՞, սենց լուսավոր, դե օրական 20,000 ա։ Հա, բուժքույրները շատ լավն են, ամեն ինչը տեղը տեղին, հիվանդանոցն է, շատ լավն ա։ Ուր ես հելնում։ Քեզ ես կբերեմ, սպասի, բժիշկը չասեց, որ